Ժողովրդական երգի 3 կայացավ մրցութային 7-րդ համերգը։ Նրանցից մեկն այլևս նախագծում չէ, ով հերուստադիտողն արդեն պատասխանել է այս հրցին։ Արի, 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 սանե, զորե, վարարի, շախը, շուխը, ճամարը, ասում են, թե կարգնեսա, սիրով լինենք հարսպեսա, թե մարեց են ոճախի, մեկ մենիս թողը կաղի, թե մարեց են ոճախի, արդյունքների ամփոփում, այսօր ժամը 20:00-ին շնթի եթերում։